Ես չեկան, երկար սպասեցին ոնց որ։ Չելնե ինձ ձերբակալեք, տանեք, պրծնենք, ախպեր։ Մի մոտեցեք, մի։ Որ ձեզ էլ կձեր։ Այ իմ համար հեչ տարբերություն չկա, է, ինչ տարբերություն, ես թե եղբայրս։ Պարոն Կարապետյան, բայց Վсё։ Տանն ա, որտեղ ա։ Չեն ձերբակալել, մամուլում Չեն նման հասցրել, բայց շուտով կձերբակալեն։ Սպասում եմ։ Պարոն Կարապետյան։ Լավ, վերջացրինք էլի, հիմա Ամեն դեպքում հասկանալի չի դժգոհությունները իշխանության, որովհետև դուք չեք դադարել օգնել Հայաստանի Հանրապետությանը տարբեր ծրագրերի, ինչ նախընտրել։ Էդի իրանց խնդիրն է, էդի արդեն մեր խնդիրը չի։ Ես ասեցի, նա ով հակառակ դրան մի բառ է օգտագործում, մի քիչ պետք է իրեն հաշիվ տա։ Ասում են աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից է պարոն Կարապետյանն այս ամենն անում։ Ես Տաշիրից եմ եկել, ես չգիտեմ որտեղից են գալիս, ես Տաշիրից եմ եկել։ Դե դե փաստորեն այդ Տաշիրն էլ քաղաքական ինչ որ նշանակություն ունեցավ էլի աշխարհաքաղաքական։ Էդի մեր համար մեծ պատիվ է, ասեմ ձեզ։ Ասացի, մենք մշեցի ենք։ Վերջ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչին։ Ինչը ասվել է, ճիշտ է ասվել, դեռ քիչ է ասվել։ Ալո։ Ես այստեղ կանգնած եմ, որ առաջինը ինձ ձերբակալել։ Որտեւ ես էլ ինչ որ բան խոսեցի։ Կհուշեք, որ ինձ էլ տանեն, որտեւ արդեն խոսել եմ։ Всё, վերջացինք, երեխեք ջան, հիմա քո մանկապարտեզ չի։ Ինչը պետք է ասացինք Պարոն ձեզ։ Կարապետյան, այնուամենայնիվ, քանի որ նշեցիք, որ տանն է Սամվել Կարապետյանը, տեղեկությունը Այնուամենայնիվ եւ քանի որը համարյա նույն բաներն են, քանի որ ասեիր կամ այնուամենայնիվ։ Նկատի ունեմ տեղեկությունը, որ ձերբակալել են, փաստացի հերքեցիք, ասացիք տանն է, իսկ խուզարկությունների մասին ի՞նչ կասեք, խուզարկություններ եղել են։ Եղբայր, ես ձեր հետ կանգնած եմ, ես գիտեմ տանը ինչ է կատարվում, ես առավոտվանից այդտեղ եմ։ Ինչ ուզում են, թող անեն։ Կա պետություն, կա համապատասխան մարմիններ, համապատասխան մարմինները օրենքի սահմաններում թող գործեն։ Միայն օրենքի սահմաններում։ Վաղը ամեն մեկը իր արածի համար պատասխան է տալու։ Ես էլ իմ արածի համար։